ինչ պատ ամեն դիմումը գրում ենք, գնացեք սպասեք, սպասում ենք, մի ամիս հետո դիմումի պատասխանը չկա, կամ փոխանցել ենք այնտեղ, փոխանցել ենք այստեղ։ Իրանց դատերը շաբաթը մեկ արագացված անում են, բայց մեր դիմումների պատասխանը տալիս են ամիսներ հետո։ Այդ ո՞նց է, արդարադատության նախարարությունը, հա՞։ Ազատ մուտք է։ Վարչապետը ասում էր, ազգային ժողովի դռները բաց է, դատարանը ձերն է, սաղ ձերն է։ Հիմա մենք չենք կարողանում աստիճանին բացանան գոնե անգամ։ Այլ ազգերին լցրել են, մեզ փողոց են գցել։ Մենք ինչ անենք, մենք էլ գնանք մի հատ Կարմիր խաչ ապաստարան ուզենք, թող են գնանք այս երկրից։ Կարող են գելու գազ անեն, թող դռները բացեն, ասենք իրար հասկանանք։ Կարող են ինչ ենք այստեղ անդաստիրակենք, անգրագետենք, գազ անենք իրար ուտելու։ Եթե մաքուր են, պարզ են, թող ասի ախպե ջան, եկել եք բարձացեք, ինչ կա, ասենք, խոսենք, հասկանանք իրար, դիմում։ Դիմումը հեշտ կթել են, գրեք գնացեք։ Իսկ իրանք որ գալիս են մեր տները, մենք չենք կարա դռները չբացենք։ Իրանք քացով ջարդում են նկարները, ջարդելով լոմով մտնում են մեր տները։ Իսկ իրանք թող դիմումով գան, իսկ իրանք որ մենք որ գալիս են ստեղ կանգնում են, անշնորհքիպես չեն ընդունում։ Ինչ է, ես ինչ ա կատարում, կարող է օտար մարդիկ են, իրանք ժողովուրդն ա, ու ինչ ենք պահանջում, մեր իրանքներն ենք պահանջում, իրանց տները չենք ուզում։ Մենք մեր տների հարցերն ենք եկել ուտեն, մեր երեխաների մի հացն ասա, ջուրն ասա։ Ամբողջական համայնքի երբ որ հարկ վճարելու պահն է գալի, որ աշխատավարձ ստանան, բան այդ ժամանակ ասում չես կարա չվճարես։ Հարկը մուծում եմ 10,000 դոլար գույք արդ։ Հիմա աշխատավարձ հարկերով ապրում են, հիմա դուսա գալի այդ ժամանակ չեն իջնել, ոչ դիմում ներկայացել։ Դուք է դիմում ներկայացեք, որ հարկ վճարեք։ 160,000 գույք արդ էի մուծում, դարձրեց 10,000, ձեն չանեցի, չէ՞։ Ձեն չանենք, ասենք օրենք հա, պետությունն է, որ ասում է տեր ենք։ Իսկ մեր ասածներին ոչ մի բանը տեր չեն կանգնում։ Ես որ չմուտեմ, ժամ առ ժամ տոկոս ա գալու։ Ինչ որ իրանց ասում, երեք մենք դատարանում, դատարան դոլարա։ Դոլարով դատավորը երեք մեզ ընդենց պատասխանեց, մեզ ասում է լռի։ Ախպի ջան, մենք ենք եկել մեր իրավունքների համար, դու քեզ խոսում ես դատավոր։ Գլենդելի այդ իրավաբաններին թողում ա խոսան, նրանք ով են, մեր տներն են, մեզ տներից են անում, իրանց ա թողում խոսան։ Մեզ չի թողում խոսան։ Մենք էլ դուրս արի, ով երկու բառ ավել ասում, դուրս արի, ինքը ինչ իրավունք ունի դուրս անի։ Մենք իրավունք չունենք արտահայտել մեր եղած չեղածը, ինչի համար ենք մենք եկել, դատավարությունը ինչա, ոնց անտան, դուրս արի, ստրուկ ենք։ Ամենակարևորն է, վերջի ասուլիսի ժամանակ, երբ որ հարց էի տալիս Նիկոլ Փաշինյանին, հարց տվեցին, ասացին Աշոտ Փաշինյանը իրան հարց ա ուղել, ասելա չէ, որ ես դիմումս հետ չեմ վերցնում, գողովքս չէ, որ մենք պայքար ենք արդարության համար, դրա համար չի հորդորում, որ դիմումը հետ վերցնի զինվորի մորը ազատելու համար, բայց մեզ մենք եմ ենք պայքարում։ Մի անգի չի, եկա համայնքա։ Հաղուկան տնտեսություններ են, ուկ ինչ իրավունքնում ես մեր սեփականությունից անդի։ Ես տան մեջ ապրում եմ, իմ տունը վաճառել եմ, ինչ իրավունք ունի, քանի գլուխ ունի նա։ Ես կարամ գնամ իրանց դուռը մի հատ ասենք կամած կտացնեմ, կարամ իրանց սեփականությունը մտնեմ, ամբողջ արտասահմանում մարդ սեփական հողի վրա ոտ իրավունք չունի դնելու, թույլ չեն տալիս։ Իսկ մեզ գալիս են ասում են, գնա, ես էլ բիզնես եմ անում, քանի ուրախանում, զոր բայ դա չի, չեմ հասկանում, զորով ա գերական է, մահանա են բռնում, մցնում է, բաղը ես միշտ ասնեմ, կազին գերական ամուսնու վրա կտենի, երեխայի վրա տա, ամեն չի վրա կտենց, իմնա, սաղ իմնա, գերական շահիտ ինչ ա, կցել են իրանքա, ոնց որ դրոշակ, առել են ձերները, գերական շահ, ինչ ա, դու հորինել ես, ես է դեմ եմ, հո հորինելու է, մի գիշերով մի ժամում օրենքներ են հանում, ինքը կարա բաղը, քնի զարդի, մի հատ օրենք հանի, ուրեմ են թի կզենք, մեզ ասում են վարճապետը հպարտ ժողովուր, բայց կզած ենք ապրում,